Մեր ձևով շարժումը 20 օրից կհայտարարի քաղաքական մեկնարկի, նորաստեղծ կուսակցության և վարչապետի թեկնածուի անունը խորհրդարանական ընտրություններում։ Մենք գալիս ենք երկրորդ։ Հանրային հեռուստատեսության եթերում ասել է մեր ձևով շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը։ Փետրվարի 12-ին հանդես կգանք կուսակցության հիմնադիր նիստով, որի ժամանակ կներկայացնենք մեր հանրությանը, մեր տեսլականը, մեր քաղաքական ուժի առաջնորդի և երկրում ապագա վարչապետի պաշտոնի հետ կապված։ Մոտ 1 ժամ տևած հարցազրույցում Կարապետյանը ներկայացրել է, թե երկիրը կառավարելու դեպքում տնտեսությունը զարգացնելու, աշխատատեղեր ստեղծելու ինչ ծրագրեր ունեն։ Մենք օգտվելու ենք չինական արտահանման հատուկ պետական ծրագրից։ Ինչ է այդ ծրագիրը իր մեջ ներառում։ Ծրագիրը ասում է, որ եթե դու արդյունաբերության զարգացման համար ընտրում ես չինական սարքավորումներ, Չինաստանի պետական ֆոնդը 70% ֆինանսավորում է քեզ 2% յուանյով, որը հայկական պետական պարտատոմսից համարյա 3 անգամ էժան է։ Դա բերելու պարագայում չի ֆինանսավորում պետությանը, ֆինանսավորում է ընկերությանը, այսինքն պետական պարտքը չի ավելանում։ Նարեկ Կարապետյանի համոզմամբ Հայաստանի ապագա ղեկավարը պետք է տնտեսական գիտելիքներ ունենա, որ պետական պարտքը նորից չկրկնապատկվի, ինչպես 2018-ից հետո եղավ։ Իսկ աշխարհի մյուս Մեր ձևով շարժման համակարգողի հաշվարկով, եթե 2018-ից հետո Հայաստանի իշխանությունը միլիարդավոր դոլարների վարկեր չվերցներ, չկրկնապատկեր պետական պարտքը, հիմա կենսաթոշակները հնարավոր կլիներ կրկնապատկել։ Հայաստանի պարտքը, որ դուք հասկանաք, 2018 թվականից մինչև այսօր վերցրած պարտքի չափով, հիմա որ մենք վարկ ենք մարում պետական բյուջեից, գիտեք ինչքան է շատ մեծ թիվ է։ 270 միլիարդ ավել վարկ ենք մարում, քան 18 թվին։ Վերջին 7.5 տարում մեր երկրի արդյունաբերությունը տնտեսության մեջ պատմական ամենավատ վիճակին է հասել ըստ Կարապետյանի, իսկ գյուղատնտեսությունը 10 տարում անկում է ապրել։ Էդգար Ղուշյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։